Մենք քանի տարվա պետություն էլ դառնանք, 2750-ից 2790 եւ այլն, հետո Աստված տա դառնանք 4000, 5000 տարվա։ Կարեն Դեմիրճյանը մեր ժողովրդի պատմության մեջ կա եւ հավերժ լինելու է։ Երբեք չի կարելի, նույնիսկ ցանկացած դեպքում, մոռանալ երկրի մեծերին։ Ես շատ հպարտ եմ ինձ զգում, որ առիթ եմ ունեցել լինել նրա կողքին։ Ուզում եմ նաև մեծամիտ լինել եւ ասել՝ իր բարեկամը լինել։ Որպեսզի լինես երկրիդ լավ ղեկավար, պիտի կարողանաս հուզվել երկրիդ մեծերի ասած խոսքերով, երկրիդ մեծերի գրած տողերով, երկրիդ մեծերի գրած երաժշտությամբ։ Այս ամենի մեջ է թաքնված Կարեն Դեմիրճյանի հաջողությունը։ Նա մշակույթի մեծերից մինչև գյուղացու խոսքը հասկացել, նրանց հետ, նրանց լեզվով խոսելու ունակություն է ունեցել եւ ունի։ Կարեն Դեմիրճյանը իրապես մեծ մարդ է, մեծ պետական, քաղաքական գործիչ, ով մեծ մշակույթ է կրում իր մեջ։ Այո, մեծ մշակույթ կրող հայ է, ում ամենամեծ հաջողությունն այն է, որ նա ուղղակի լավ հայ է։ Լավ հայ։